Էլ ցույց կտամ։ Ինչ բարձիկ եմ կարում, վերջնական տեսքը ցույց կտամ, բայց այս տեսանյութի հիմնական նպատակը նա էր, որ երբեք պետք չի վախենալ որևէ մի խնդրից, մանավանդ որ նյութականին ա վերաբերվում, էս չկա, այն չկա, կամ չգիտեմ, հեսա աթոռս բանա, ամուր չի, ինչ ա եղել, ամուր չի, կամրացնեմ։ Կարևորը մարդու առողջությունն ա, պահեք ձեր առողջությունը, տենց ստից բաների վրա ուղղակի ձեր առողջությունը մի փչացրեք, որովհետև նյութականը եկող գնացող ա։ Շատ տարբեր երկրներում ապրել եմ, տարբեր քաղաքներում ապրել եմ, տարբեր բնակարաններում, տարբեր կահավորված բնակարաններում ապրել եմ, հիմնականում ընտրել եմ լավ բնակարաններ, որ միշտ ես ասում եմ, բոլոր իմ մտերիմներին էլ եմ ասում, ասում եմ, վարձել, վարձելն ա, լավը վարձենք, ասենք, ամեն ինչը տեղը տեղին լինի, կոմֆորտ լինի, մի խոսքով։ Հիմա այսուհետև կզբաղվեմ իմ բնակարանի հարցերով, ձեզ հետ միասին, ով որ այս ալիքը կնայի, ով որ կհետաքրքրվի, համ շատ բան կսովորեք, տարբեր տեսակի նորոգողական հարցերով, այսպես ասած, որովհետև ես միայն հագուստով չեմ զբաղվում։ Այս կյանքը ցույց ա տվել, որ մարդը պետք ա մի քանի մասնագիտության տիրապետի։ Ես ոչ մի մասնագիտությունս գումարով չեմ ձեռք բերել, ինչը որ շատ-շատ, այսպես, ինձ համար, իմ գոյության, իմ կյանքի համար մեծապես գոհություն եմ հայտնում միշտ Արարչին, որ ինձ բազմաշնորհ ա ստեղծել, ու ես երբևիցե ոչ մի հարցում չեմ խեղճանում։ Փառք Տեր Հիսուս Քրիստոսին, փառք մեր Աստծուն։ Ու նույնը ձեզ եմ խորհուրդ տալիս, որ մի տխրեք, աշխատեք, ինչ վիճակում էլ որ հայտնվում եք, գոհացեք Աստծուց, երբ որ գոհանում եք, դռներ ա բացվում, այդ դռները սկսվում ա մեր մտքից, մեր սրտից, մեր հոգուց։ Երբ որ մենք Աստծուն գոհանում ենք, ասում ենք՝ Աստված ջան, շնորհակալ եմ, թեկուզ հենց